Ոստիկանության զորքերի ծառայող Իշխան Վարդանյանի հուշանկյունն է Մեծամորի իր բնակարանում։ Նա ոստիկանության զորքերի այն ծառայողներից էր, որ հանուն Արցախի գնաց կռիվ ու անմահացավ։ Իշխան Վարդանյանը ծնվել էր 1996 թվականին Մեծամորում, ավարտել էր դպրոցն ու 2014-ին մեկնել Արցախ պարտադիր զինվորական ծառայության։ Ոստիկանության զորքերում էր 2020 թվականի հունիսից, բարի, կամեցող, բոլորին օգնության հասնող, բոլորն այսպես են բնութագրում Իշխանին։ Ինքը շատ խելոք, լեցող երեխա էր, շատ բոլորին ենթարկում էր, բալեց, ուրացինք, գալ մի տեն մի, որ միասեմ, գալ մի տեն մի ճաշն է, փաստները մաքրած, զարման մի, մի օր էլ թխվածք էր արել շշմա, ասես թխվածքը ոնց ես արել, Իշխանի ջան, ասես տատի ջան, ճիշտն ասեմ, հեռախոսը դրերեմ, նայերեմ, թխերեմ, ուրախացա, ասա պաչեցի, ասես արդեն ամեն ինչ քիչ-քիչ կպրծնես, տատ ջան։ Իշխան Վարդանյանը Արցախ մեկնեց սեպտեմբերի 29-ին, ծառայակիցների հետ մասնակցեց Քարվաճարի պաշտպանությանը, իդեպ հայրը Արշալույս Վարդանյանը, մասնակցել էր արցախյան առաջին ազատամարտին ու ապրիլյան մարտերին, արցախյան երկրորդ պատերազմին մասնակցում էին Իշխանն ու եղբայրը ժամկետային զինծառայող Արմեն Վարդանյանը։ Ազնիվ մաքուր տղա էր, արդար տղա էր, սովորական մարդ չէր էլի, իրան ինչ ասեին, ինչ չխոսեին իրար հետ, դեմ նեղացնեին, ինքը չէր նեղանում ոչ մեկի, ցանկացած գալիս էր մոտը, տեղ չէր ետում։ Հոկտեմբերի 25-ին Իշխանը մի քանի օրով վերադարձավ տուն։ Օրեր անց, երբ օգնության կարիք ուներ հայկական պատմական բերդաքաղաքը, Իշխան Վարդանյանը կրկին մեկնեց Արցախ։ Աղբյուրս երկար ժամանակ էր չէի տեսը, մոտ 4 ամիս, արդեն որ եկել էր, իմացել էր, որ արդեն գալիս է ինքը Ղարաբաղ, ասի մի րոպե անա, մտի մեր զորամասով քեզի տենամ, նոր արդեն գնա որտեղ որ եթում ես, աղբեր ամեն ինչ լավ ալնելու, ասում եք, եթամ կգամ էլի, ոչ մի բանա չի լինելու, կգամ հետ գալուց արդեն այդ հալուց կմտնեմ քեզի կտենամ աղբեր, ու արդեն այդ ամեն ինչ չէ եղավ աղբեր։ Նոյեմբերի 4-ից Իշխանը ծառայակիցների հետ մասնակցեց Շուշիի պաշտպանական մարտերին, ահեղ մարտեր էին, անզիջում պայքար էր մղվում թշնամու մեծաքանակ ուժերի դեմ, որոշ ժամանակ անց ոստիկանության զորքերի զորախումբը Շուշիի մատույցներում հայտնվեց շրջափակման մեջ։ Գիշերն էր, ընձի ժամը 11-ի մոտերն էր, անտառի մեջ էին ինչ-որ, ասեց, որ անտառի մեջ ենք, ասեց, շրջափակման մեջ ենք ինգե, ասեց, խնդրում եմ աղոթեք էլ իմ համար, իմ ընտանիքի գլխից են կոմ չեթաս, ասեց, իրանց հետ էղի, պահի, ասում եմ Իշխան ջան, ասեցի, որ ես քո հետ եմ, քո ընտանիքի հետ եմ, իմն են, իմ ընտանիքն է, ինչ տարբերություն, ասեց, որ խնդրում եմ, ես անգամ, էսի լրիվ ուրիշ է, էսի լրիվ ուրիշ շրջափակում, ասեց, ես աղբերների հետ եմ, իմ ընկերների հետ եմ, բայց մեր համար աղոթեք, ասեց, որ ես իմ վերջի խոսակցությունն ա քո հետ ելնելու, առավոտ կարող ա չլսես իմ ձայնը։ Այդպես էլ եղավ, Իշխանի ձայնը այլևս չլսեցին, օրեր անց պարզվեց, որ նա զոհվել է։ Շարքային Իշխան Վարդանյանը հետմահու պարգևատրվեց մարտական զորակցություն մեդալով։ Փառք անուն հայրենիքի ընկած մեր բոլոր հայրենիքիներին։